Սա հազարամյա հարց է։ Սա այն խոսակցությունն է, ես 18 թվից պատահական չի, ես անընդհատ խոսում եմ պապ թագավորի մասին։ Սա այն խոսակցությունն է, որ ընդհատվել է պապ թագավորի սպանությամբ։ Պապ թագավորը այլևս չի սպանվելու։ Պապ թագավորը այլևս չի սպանվելու, եւ ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ երաշխավորում եմ, սա որ պապ թագավորը չի սպանվելու, Հայաստանի պետությունը չի սպանվելու, ինչ վեղարել ուզում են բան անեն, հակնեն։ Քանի կիլոանոց, քանի ինչ մետաղից խաչ ուզում են դոշներից կախեն։ Պապ թագավորը չի սպանվելու։ Այսօրվա Հայաստանի Հանրապետությունը իրագործումն է պապ թագավորի երազանքի, եւ այդ երազանքը իրագործվել է, եւ այդ երազանքը այլևս որևէ մեկը չի կարող սպանել։ Սա է մեր քաղաքական դիրքորոշումը, եւ սա մեր քաղաքական առաքելությունը։ Շնորհակալ եմ։